Ինձ մասնագետներից մեկը այսօր ինձ հուշում էր, ուրեմն ասաց, որ չոր իրավաբանության կանոններով են երևի գնացել։ Ասաց, հավանաբար իրանք նաև ակնարկներ են արել, ընդ որում ձեզ ասեմ, համակարգի կարկառուն դեմքերից էր։ Ասաց, ինձ թվում է, որ իրանք գնացել են չոր իրավաբանության ճանապարհով, կա միջանձնային խնդիր, լուծվեց, միջանձնայինը հավաքեցին, գործը կշարունակվի, կտանեն, կբերեն, կտանեն, կբերեն, մինչև կգան մի հատ մակարդակի, որ դուք կմոռանաք։ Այդ չոր մակարդակում հնարավոր էր, բայց ախր կա ուրիշ բան, կա խոշտանգում, որ ակնհայտ է, մարդը մենակ, հարձակվում են, ձեռքերը քաշում են, այսինքն մարդուն սահմանափակում են ինքնապաշտպանական գործողություններից, գլխին են հարվածում, իջեցնում են ներքև, սկսում են գլխին խփել, եւ մարդը ի վիճակի չի, չէ, իրան խոշտանգում են, կոնկրետ խոշտանգում են, պլյուս մարդիկ պաշտոնական դիրքի չարաշահմամբ են դա անում։ Այսինքն այս հոդվածները ո՞նց կարող ես դու շրջանցել։